Պատերազմ ենք գնում, բարով գնացեք։ Պատերազմ ենք գնում, բարով գնացեք։ Միանգամից հայերեն սա, ես թեթև կտամ։ Մեղ, ես հղի եմ։ Հորս անունն եմ տնելու Ճան։ Ես չեմ ուզում իմ տղու անունը Օնիկ լինի։ Աղջիկ ջան, նախ Օնիկ չէ, Օնիկ է, հետո Օնիկը ինչ վատ անուն։ Վազելով գալիս ես Մերյան, խոսալու բան կա։ Ես հատ ելնեմ գցեմ քացու տակ բերան, մեն հատ ջարդեմ արա։ Հետո էլ ասեց, որ վաղը անպայման գնանք այդ հարցի շորը նայենք։ Չհասկացա։ Արես դուք էլ քնաք, էլ եք հասել ենք։ Հա։ Մենք ԿՊՊ-ի դեմն ենք, ապեր։ Հա մի մարդ կղրկեմ, ներս կմտցնեն։ Մենք շենք կարա մտնենք։ Չէ, չէ, այդպես չի անում։ Լավ, Մինաս ջան, ոնց ասես։ Իսա կգան կտանեն։ Արա ժամը 4 եղավ, ախպեր։ Չէ, պլեին մնաց 2 ժամ։ 2 ժամից բարի գալուստ ծառայություն։ Հե։ Նորմալ բռնի։ Давай, давай, չենք կրնան նա։ Կարևոր ստեղ է, մերցնեք կա։ Բայց ասում եմ ավելի լավ կլիներ ննջարանում պարկացնենք։ Մեղ կա։ Ճիշտը ստեղ է, 2 ժամից մի պադյոմ է, դու կրնաս ես մարդուն քնից անես։ Բայց լավ հանգել է։ Լավ է, որ սեցիր։ Առավոտ տեղեկ ինքս եք, որ մալադո ենք ստացել։ Հարց չկա, Մինաս ջան։ Դե բան երեք, ուշադիր եղեք, որ մարդ բան կանձի խաբար անեք, դու գնալ է։ Դու էլ մի հատ իրա հակուր շոր չարե։ Նորմալ շոր, ֆորմա։ Ստիլ։ Պադյոմ! Давай, ելակ, թափո, արագ։ Արագ ինքնից անել։ Արագացեք, տեղեք, շարժվեք։ Շուտ երեք թոպ, ալուս է։ Նարեկ։ Նարեկ։ Էսով ա որ։ Մալադո է, դուք իրա հետ արդեն ծանոթ եք, երեկ են իրանց տեղ բերել։ Բայց մենք իրան չենք ճանաչում։ Այ մարդ, սկսեմ ձեզին պես պահեք, յանիք ճանչեք, էլի։ Ձեն դու, ծո, նորմալ ձեն դու։ Նարեկ։ Տեղեք, դուք արագացրեք, իջեք, շոր հակեք։ Այդտեղ նորմալ ձեն դուր սկսեմ։ Նարեկ։ Նարեսկո։ Նարեկ։ Նարեկ ջան, լզարդի ախպեր ջան։ Էլե, էլե, էլե ախպեր ջան։ Էլե ինձ նայ։ Ես չոր ես դրան չի զարթնի։ Բայց էս ինչ մոմենտ ա որ։ Այդտեղ դե հետո կիմանաս։ Սպասի, լավ շարժեմ։ Նարեկ։ Ապեր, հել պադյոմ ա։ Привет։ Դες ինչ կասեմ շուտ ես եկել։ Եկել եմ, որ ծառեր մառերը ջրեմ, գնամ գործի։ Այ եղբայր, այս մարդիկ հələ քնած են։ Է, հա, ես էլ շուտ եմ եկել, որ հետո հասցնեմ գնամ գործի։ Էս հələ ֆիզո-միզո ես անում։ Հա։ Քներ, հանգստանայր, տնաշեն։ Չկարացա, բրատ։ Հələ աչքերս բացեցի մի ժամ պարկատ, չկարացա քնել, ասել եմ ֆիզո անեմ գոնե։ Հա։ Դե ես գնամ գործ անեմ, դու եկա պարապես, էլի։ Գոնե 10 լարցին անել։ Տղայնակ։ Տղայնակ։ Էլի կարա 10 ժամանը։ Անը տենամ ին չփլուն ինչը լավարա։ Վայ մորս պայծառարևիս ոնց ենք դմբրերը։ Հա, Մխո։ Մինաժան ինչ լինեք։ Դու չի զարտի մեռանք անելով շարժ չկա։ Մի կապտյորքեն եմ, մի հատ էլ կփորձեմ։ Իե։ Բա հմի էլ չենք կարա ներս գանք։ Չէ, աբջան, մի տեսակցության ժամ չէ։ Ես հմի քեզի կզանգեմ։ Լավ, Մինաշ ջան։ Ինչ ասում, ախպեր։ Էրես մե չենք կարում քնից հանենք, չի կարում հլնի։ Արայնի առաջի անգամ այդքան խմում։ Ոնց կարող է հլնի։ Ապես դե զուգարանք, ա։ Ապե լրջով զուգարան ա պետք։ Ապե սա տենանք ինչ ա ալում, ստե մի հատ լավ օբյեկտ գիտենք, եթանք։ Նարեկ։ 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 Ել, ել աբջան։ Զոր կսախ, քնացել է դասի քեզի մանի իշկա, երկրցը քնել ես։ Ել, ել ախոջան, ել հլա վարսավիրին կանչեմ, մազերդ կդրեք, հիշես լեյտենանտը ինչ ասեց, մազերդ պիտի կդրած են, ես ինչ է վիճակդ։ Նարեկ ջան, հլնձի նայ, ապ չես հիշենձի։ Ես եմ ծու, Մինասը։ Հələ դու էլ լսեցիր, որ մենք Մխոյինց հետ մի անգամ հանդիպել ենք։ Ախպեր, ես որտեղ եմ։ Չաստը։ Ինչ չաստը։ Ճղտի ինչ չաստ, զորամաս Նարեկ։ Հələ հիշե, քանի մոկում էդ, քեզի բերեցի ստեղ, հələ բախտդ բերել է, ծոտու ստեղ ես ընկել։ Մխոն էլ էստեղ ծառա, գիտես։ Ոնց։ Ինձ բերել են բանակ։ Ինչ եղավ քեզ, այ ախպեր։ Բայց էդ ոնց, այ ախպեր։ Էս ի՞նչ ա կատարվում, բան չեմ հասկանում։ Նարեկ ջան, քեզի երեկ բերել են բանակ։ Հələ քեֆդ է քիչ լավ էր։ Այ ախպեր, ախր ես ազատված էի։ Էդ ոնց ա եղել, ի՞նչ ա կատարվում ստեղ, ախպեր, բան չեմ հասկանում։ Կայանի, ես հասկացել եմ քեզ, էդ ինչ կատարվի։ Պես բաներ ստեղ էլի եղել, աբջան, ասենք, նորմալ է, որ զինվորը քնից կզարթնի, նայգը ուրիշ տեղ է, չաստ է։ Դա կոչվի գ տարածքի փոփոխման շոկ։ Հիմի դու այդ շոկի մեջ ես։ Բայց դե դու անցնող երթցող բաներն եք, ուսպիս որ հələ սա պիտի հիշես, պիտի խնդանք, ուշքերներես պիտի երթա, ել, ել հագնվի, ես երթամ վարսավիրին կանչեմ։ Ապե ոչ մեկին էլ մի կանչի, էլի։ Էս ի՞նչ ա, ախպեր, արա, ոչ մի բան չեմ հասկանում։ Թողը մի խառնվի իրար։ Ել, ել ու շորդ է հակի։ Հա, Պենիկ։ Զարթնավ։ Հա։ Բա ինչ անեմ, շոկի մեջ, հա։ Հա, որ։ Ախ, ոնց կուզենայի տենայի։ Նար ջան, լավ քնեցիր, ապեր։ Դու ո՞վ ես։ Նիե։ Ես Ժանն եմ, երեկ ենք ծանոթացել։ Ժան, բա իմ շորերը ո՞ւր է, ախպեր։ Երեկ հանձնել ես։ Ո՞ւմ եմ հանձնել։ Ապեր, դրա մասին մոռացի։ Այդ շորերը քեզ էլ չեն տա։ 2 տարի քո շորը զինհամազգեստն ա լինելու։ Տարածքի փոփոխման շոկ ա մոտդ, ապեր։ Ես գիտեմ էդ ինչ ա, որ ես էլ նոր էի եկել բանակ, առավոտները զարթնում էի, չէի հասկանում որտեղ եմ։ Ժան, ստեղ հեռախոս կա, ապե։ Ո՞նց կարամ զանգեմ, ես պետք ա հենց հիմա զանգեմ։ Մինասը ունի։ Որ խնդրեմ կբերես։ Չհասկացա։ Ասենց ջերմ վերաբերմունք ցուցաբերեցինք առիթավոր, վար, հա։ Ախպեր, ես մի հատ հանգստացի, Նախ ես չառիթավորվա, երկրորդ էլ ընդամենը խնդրել եմ, որ հեռախոս բերես։ Դու կարաս ինձանից բան խնդրես։ Դու իմ համար ինչ-որ բան ունես արած։ Ապեր, երևի դու չգիտես ում հետ ես խոսում, հա։ Դու հարցից պատասխան, ես քեզ ասում եմ, դու իմ համար ինչ-որ բան ունես արած։ Դե դրա համար էլ ասեցի, որ խնդրեմ, կարաս հեռախոս բերես։ Բա որ չունես արած, ինչի՞ ես քեզ այտենց արտահայտություն թույլ տալիս։ Խորա։ Էդ խի ասիր վախ արա որ։ Տենց ուզեցի։ Ոնց թե տենց ուզեցի։ Ընկեր ջան, ստեղ տենց ուզել չկա։ Ստեղ ամեն արածդ քայլի խոսքի համար պատասխան պտի տաս։ Արա ախպեր, ես քեզ տես վիրավորական բան ասի, որ տաքացար։ Հա։ Ախպեր, խի ես արամարում գնում որ, արածներից պատասխան ով պիտի տա։ Դե զզվեցրիր, արա դու ով ես, արա։ Ոնց թե ով ես դու։ Լեյտենանտը եկավ։ Գլխարկը թիշուկերը։ Ապես գնում եմ, է։ Տողուր կերտա խել արեցոք, գլխարկը դի գիտես ով է։ Ստեղած մարոզն է, շուտ երա, նորմալ խոսաս հետ։ Զգաստ։ Ես ի՞նչ դեներ էր։ Կռիվ էիք անում։ Ոչ մի կերպ։ Ոնց ոչ մի կերպ։ Բա ես ի՞նչ գորգորոց նրա։ Մալադոյի յոլա չեք եթում։ Հա, այդ տղա։ Ինչ ունես իր հետ կիսելու։ Մալադոյա, փոխարեն սովորացնես, օգնես, մեծ աղբոր նման վերաբերվես։ Ուղղակի խոսում էինք, պարոն լեյտենանտ։ Դերդ կդրի։ Ես ամենակով կիշտես պլացը կավլես կիմանաս։ Ինչ էին ուզում քեզանից։ Հա, զինվոր։ Ոչ մի բան։ Լավ, ես քո հետ հետո կխոսամ։ Հլը հանի գլխարկդ։ Հանի, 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 հանի։ Էս խի մազերը կտրած չի։ Դե, մի երկու րոպե բա բան եմ, կտրենք, պարոն լեյտենանտ։ Կտրած պիտի լիներ, Մինասյան։ Բայց ախր ես ազատված եմ։ Տեղից չեն խոսում։ Հարցնում են թույլ կտաք, պարոն լեյտենանտ, նոր։ Կարելի է, պարոն լեյտենանտ։ Ասա։ Ես ազատված եմ ախր, ինձ չպտի բերեին բանակ։ Որ ազատված լինեի, չէին բերի։ Չէ, ես ազատված եմ, մենիսկի հետ կապված խնդիրներ ունեմ։ Էս աստեղ կվազես, ինձանից լավ ես վազելու։ Լավ, մազ-մուզ թերությունները վերացնում եք, որ շարվեք։ Եղավ։ Լսում եմ։ Դու արիլ է։ Այսպես է, աբջան, ամեն անգամ գուկա իրանը քսե ու կերտա։ Մինաս ջան, ինձ մի հատ հեռախոս կարաս տաս զանգեմ ապեր։ Դու հա, աբջան, հեռախոսը եղածն չի ան։ Դու խոսա, աբջան, ես Հա մի կուկամ։ Ալո։ Իր, ես եմ։ Նար։ Էս ինչ համար է։ Իր, ես չեմ հասկանում ինչ ա կատարվում։ Մի հատ կասես երեկ ինչ ա եղել։ Ինչի վերաբերյալ։ Իր, դու գիտես ես հիմա որտեղ եմ։ Որտեղ։ Զորամասում։ Ոնց թե։ Հա, ես հիմա զորամասում եմ, ես էլ չգիտեմ ոնց։ Փաստորեն տարան։ Փաստորեն տարան։ Լավ է, մտե դերիս մեջ։ Այ տղա սուս, քեզի աֆիցեր քսանզե գիտես, հələ հեռախոսը տուր։ Հաբա միջև ե՞րբ ենք էս տղուն պահելու սենց բանի մեջ։ Շտի հետ կենեմ էլի կայնի։ Հանե, հանե, լեյտենանտի լիշկեկը հանե, աֆիցերն էս մարդ չտեսնի։ Հա, Պինյակ։ Ախպերնյակ ջան, вообще հերիք է, արիսկանով եզրափակվինք, մենք էլ անցնենք մեր ծառայությանը։ Լավ էլի, Պինյակ, մի քիչ էլ ձգի, հեսա տենց ենք անելու, յանի մենք եկել ենք իրա հետևից։ Մխո, սեցի всё, վերջ։ Ախպերնյական էլի, սաղ քշել լրվել ենք ստե, որ տենանք ինքը ոնց է իրան պահում ըտե։ Մխո ջան, ինքը իրանց տեղ շատ լավ կպահե, պրոստը սաղ պրոբլեմն ա, որ մենք իրանց տեղ երկար չենք կրնա պահե։ Ես հմ իքսեմ որ դուք եկել եք, իրանք անեմ ԿՊՊ ու դորով կպրզնենք, всё։ Էլա, ոնց ասիր, Մինաս ջան։ Կրագենցո։ Մխո։ Հեսա մեր չպլե աղբորը բանակից կազատենք, ապե, ու կգնանք մի տեղ կնստենք, մի հատ լավ հաց կուտենք։ Աչքիս խաբարը քաղաք է հասի։ Յայլու։ Մխո, դու գիտեիր, որ Նարեկին բանակ են տարել։ Իրիչու ջան, դու մի անհանգստացի, մենք էդ հարցերով ենք հմի։ Բայց որ տարել են արդեն, կլինի հետ բերել։ Ոչ Իլյա, Իրիչու ջան, է, մենակ թե դու մի անհանգստացի, մենք հեսա բան կանենք, իրան կբերենք տուն արդեն։ Շուտ էր, ապ ջան։ Բայց Ժանին ասեց շորերս չկա, ախպեր։ Տո Ժանին ինչ կա, է։ Բայց հիմա ինչի՞ եմ էս շորերը հագնում որ։ Տո որովհետև, ապ ջան, էդ քու մազերդ մեր ֆորմի հետ вообще չի սազե։ Էս ֆորմով էդ մազերը որ քեզի մի դուսը օֆիցեր տեսնի, թեմա է։ Արի, շուտ երա։ Չգիտեմ, Ան, հեսա պապան զարթնի, իրան էլ կասեմ։ Բայց դե ես գիտեմ, որ տանում են էլ հնարավոր չի հետ բերել։ Մխոն հիմա զորամաս ա գնացել։ Հա, Մխոն էլ ա գնացել այդ գործերով։ Ես հեսա կզանգեմ, կճշտեմ, դու մի նեղվի։ Լավ։ Իրեն ջան, էդ ում են տարել։ Նարեկին։ Բանակ։ Հա, բայց ինքը ազատված էր։ Չգիտեմ ոնց ա եղել, որ տենց միանգամից տարել են։ А куда именно? Էդ էլ չգիտեմ։ Как я понял, она тебе нравится. Ինչի հետ երևում, ա։ Բա ոնց, բա ոնց։ Но у неё есть парень. Ես գիտեմ, որ ինքը իմը չի լինելու։ Ես հաստատ համոզված եմ դրանում։ Բայց դե տենց էլի։ Ես իմ մեջ, իմ համար սիրում եմ էլի։ Գնա տղեկին տես, էստեղ կսպասեմ քեզ։ Հը, ամեն ինչ точно է։ Արա ոնց եմ ուրախացել, որ մեր չաստես ընկե, չես պատկերցնի։ Ապենյակ, ստե Մինասին կասենք, սաղ точно կանի, ամեն ինչ լավ կլի քու համար։ Պրոբլեմ չես ունենա։ Ավլելու մոմենտ ա բանա, հո չի եղե։ Չնայած մեր Մինասն ա էլի չի կարա քո համար ստե պրոբլեմը լինի, բայց հնարավոր է էլի կողից լատարեով շահած լավ տղեկը ինքնահաստատվելու դաշտ գտած լինեին հանձինս քեզ շփլե ջան։ Հեսա մենք սենց տնից մտնելու ենք, ձեր վաշտի տղելքին տենանք, ալցե չի։ Կարևորը առաջի օրն է, ախպերս, առաջի տպավորությունը, առաջի ստլախը, առաջի սերը, ինչու չէ։ Դու հե, խոսը, ապենյակ, արտահայտվի, ինչին զեն չես անում։ Ինձ ե՞րբ են բերել էստեղ։ Երեկ գիշեր է։ Երեկ գիշերը ես Կարպիտես տանն եմ եղել։ Ապեր հաստատ շոկի մեջ է։ Հիշողության կորուստ կա մոտը։ Մխո, արեք իմ ավտոյով, գնացեք ետևից։ Արա սիգնալ տու թո պահի, այ ախպեր արա։ Հեռախոս չկա մոտը։ Չէ, մոտս է իր հեռախոսը։ Արա ոտը հանի գազից, արա։ Այ արա, չաս չենք տանելու, արա։ Արա կայնի, արա, չաս չենք տանելու քեզ, կայնի, արա։ Հատակ ենք արել, այ, այ ախպեր, արա, մենք ենք քեզ տարել չաս։ Կայնի, արա։ Լայ ախպեր, արա, կհատակ ենք արել։ Արա, հիշում ես, որ Մերյանը խմեցինք։ Ավելի ճիշտ խմեցիր։ Արա ոնց։ Դուք եք ինձ զորամաս բերել։ Արա, բա ինչ ենք անել, այ ախպեր։ Չի կարող իրականություն վերադառնալ։ Թուլսի էրը, թուլսի։ Արա, մեռնեմ ջանիդ։ Արա, դե թող, է։ Արա, արա, Սարեր, այնքան ենք խնդացել։ Արա, կյանքում այսքան չէի խնդացել, մեռանք, արա։ Արա, տղեկ, դուք լրիվ գժվել եք։ Անետ, ճիշտ է, որ դու Ըմբոյի քաջիկի հետ ընկերություն ես արել։ Հետո ո՞վ տենց բան ասել։ Դու ինձ ասա, անկապ դուրս ա տվել։ Հմբոն ա, չէ՞, տենց բան ասել հաստատ։ Հա բա ով պետք է ասեր։ Վայ, Հմբո, վայ։ Էս ինչ դա արա, լսի։ Մեկի հետ հենց մի քիչ լավ ես լինում, միանգամից իրան կորցնում ա։ Բա Կարբիտի հետ ինչ կա։ Կարբիտի հետ ինչ պիտի լինի, մինչև ոտների մատները ինձ ա սիրահարվել։ Այդքանը։ Փաստորեն իմ բացակայության ընթացքում ահագին բան փոխվել ա։ Ահագին բան փոխվել ա քո բացակայության ընթացքում։ Վարս ընդհանրապես ով կմտածեր, որ դու տենց հանկարծակի կկորես ու հանկարծակի կհայտնվես։ Չէր դժգոհ ես երևում, ինչից ես դժգոհ։ Ներվայնանում եմ։ Ինչից, կյանքս։ Ամեն ինչից, հաստատ սենց պետքա չլիներ։ Իսկ ով ա մեղավոր, կարող ա ես։ Չգնայիր։ Ան, եթե Կարբիտը, մյուսը քեզ սիրահարվել է, նշանակում է դու ես դա թույլ տվել։ Վարոս, այդ ինչ ես ասում, հա? Իբր չես հասկանում, որ տենց ա։ Վարոս, եթե Կարբիտը կամ Հմբոն ինձ սիրահարվել են, ես դրանում ինչ մեղք ունեմ, ու ընդհանրապես քո ասածը խելքին մոտ ա։ Հա, իմ ասածը շատ խելքին մոտ ա։ Էլ ուրիշ տղա չկար, պիտի ես Կարբիտին ու Հմբոյին սիրահարվեի, հա։ Ես չեմ ասում, որ դու սիրահարվել ես Կարբիտին։ Բա։ Բայց քո քայլերով դու նենց ես թույլ տվել, որ այդ տղեն հալումաշ ա եղել։ Ես չեմ կարող հիմա քեզ վստահեմ։ Բայց ինչի, Մռոս։ Ախր դու գիտես, որ ես գժվում եմ քո համար։ Դու գիտես, որ ես նենց բան չեմ անի, որ քեզ հաճելի չլինի։ Լավ։ Բարև ձեզ։ Ես ջրիկ ինչ-որ բան եմ ուզում։ Ջրիկ ինչ-որ բան։ Սպաս կուտեք, ստեղ շատ ընտիր սպաս են տալի իմիջիայլոց։ Հա, կուզեմ։ Իսկ դուք, դուք էլ սպաս կերեք, շատ մահացու սպաս են տալիս ստեղ։ Լավ, ինձ էլ սպաս կերեք։ Շատ լավ։ Շնորհակալ եմ։ Լավ է, մերսի։ Թողեք ես իմ գործը անեմ, էլի։ Այստեղ գիտեք ինչ խիստ է։ Հանկարծ մենեջերը որ տեսավ մի բան նեն չեմ անում, չէ՞, շտապ գործից կհեռացնի։ Իսկ եթե ինձ հանկարծ գործից հեռացնեն, ես չգիտեմ ինչ կանեմ, որտեվ ես սուխոյ չայվոյ վրա եմ, էլ ինչ տակ-տակ։ Մի րոպե ես կուղղեմ։ Ոչ, չէ, քուր ջան, ինձ սամասուտ կանեն, ես իմ գործն եմ անում, չէ՞։ Հիմա սպասը կլինի։ Այդ սպաս արագացրեք, վայ։ Էս ապուշը քեզ էլ էր ուզում ձեռք գցել։ Հա, բա դե դրա համար էլ ասում էի, թող ես ուղեմ։ Հա, Արտյոմ, եկե նստեն ես, դե խոսա։ Ինչ արեցիք։ Մեր երշիկը քանի տեղ ենք ուղարկում։ Տղա ջան, մեր երշիկը քանի երկիր ենք ուղարկում, սպասում եմ պատասխանիդ։ Դավայ։ Դե ինտերնետով մի քանի նամակ ուղարկեցինք, հələ որ ոչ մեկ չեն պատասխանել։ Այդ տղա, էս ինչ անպատասխանատու մարդիկ եք դուք։ Լսի, գոնե ջիգյարով նամակ գրել եք, հա։ Ջիգյարովը ո՞րն է, պարոն Արևշատյան։ Դե տղա ջան, այս տարիքին ես մինչև հիմա չգիտես ջիգյարը ո՞րն է։ Այդ էս չոր ու ցամաք նամակ եք գրել, դրա համար էլ մենք մինչև հիմա պատասխան չենք ստացել։ Դե տղա ջան, նամակ գրելու ձև կա։ Բա մենք մեր ժամանակ տենց էինք նամակ գրում։ Մի հատ գրում էինք բարևագիր, հետո գրում էինք կարոտագիր, հետո կամաց, կամաց, կամաց այն սիրուն խոսքերի հետ միասին ասում էինք մեր բուն ասելիքին։ Այդ է նամակը։ Բայց բանակից էիք, չէ՞, տենց գրում։ Այդ տղա ինչ կապ ունի, որտեղից էինք նամակ գրում։ Նամակը մնում է նամակ։ Վсё։ Արի։ Հա, այդ տղա ինչ կասա։ Պարոն Արևշատյան, եմ Վրեժն է եկե։ Ահա որ հուզված է, ուզում ա ձեր մոտ մտնի։ Դու տղա ջան, չեմ հասկանում, որ հուզված է իմ մոտ պիտի մտնի, հա։ Դե չգիտեմ, պարոն Արևշատյան, անընդհատ ասում ա մաման, մաման ու չի կարողանում շարունակի։ Դու տղա ջան, հանկարծ չթողես մոտս մտնի։ Գնա դեմ առ, դավայ։ Պարոն Արևշատյան, խնդրում եմ էլի, հանկարծ չդատեք, բան ունեմ ասելու։ Այ տղա։ Պարոն Արևշատյան, այսօր մամայի ծնունդն է։ Շնորհավորում եմ։ Այդքան բան։ Դու այ տղա, բա ես էլ ինչ կարամ անեմ։ Մամայի ծնունդն է, եկել մոտս լացում ես։ Ախր, պարոն Արևշատյան, առավոտը զարթնեցի, ասի, մամ ջան, ծնունդը շնորհավոր, ինչ անեմ քո համար, մամ ջան, երդվում եմ, ինչ ուզես կանեմ քո համար։ Ինքն էլ թե բա տղա ջան, ուզում եմ, որ Արևշատյանի վարորդը լինես։ Հա, պարոն Արևշատյան, ասի, մամ ջան, ասի, մի ուրիշ բան ասեիր, էլի։ Ասեիր, քարից ջուր քամի, մի հատ ուրիշ դժվար բան, բայց ոչ այդ մեկը։ Ասեց, տղաս, ես ուզում եմ, որ դու Արևշատյանի վարորդը լինես, ու այդ կլինի իմ ամենամեծ նվերը։ Հիմա դու ինձ ասա, ես ինչ կապ ունեմ սրա մեջ, հա, պարոն Արևշատյան։ Չես տեսնում ես պարազիտին, արա։ Արա, ինչ ես ուզում ինձնից, արա։ Պարոն Արևշատյան, ցավը տանեմ։ Ես էլ ուզում եմ մամայի ցանկությունը կատարած եմ, էլի։ Իրա մինուճար տղեն եմ, պիտի անեմ, էլի, մեռնեմ ջանիդ։ Մկրտիչ, սա հենց հիմա դուրս տար ստեղից։ Դավայ, արագացրու։ Մի մերժեք, ցավը տանեմ, դա սուրբ ցանկություն է, պարոն Արևշատյան։ Մկրտիչ, տար թե չէ, ես որ հանկարծ եկա թե հասա, չէ՞, դա գլուխը կջարդեմ։ Դավայ, արագացրու։ Դե լավ էլի, մտքո մարդ ես էլ։ Էս ինչ մարդ արա։ Էս ինչ նαφար են արա, մարդ գլուխ է ստեղից առնի ու փախնի։ Այսինքն են, Արտյոմ ջան, օրը սրանման գիտես, քանի հարյուր հազարավոր մարդիկ մտնում են մոտս, խնդրում, աղաչում, պաղատում են, որ իրաց մի կտոր երշիկ տան։ Ոնց ջղայնացրեց ինձ էսի արա։ Ոնց ջղայնացրեց։ Էս չի ուզում մեր մանրը բերի։ Երևի մտածում ա իրեն ենք թողել։ Բայց եթե սպասում ենք, ուրեմն պետք ա բերի։ Կաք։ Լսում եմ։ Մեր հաշիվը կազմում է 2200 դրամ, ճի՞շտ է։ Ճիշտ է։ Բա 5000 դրամի մանրը ինչու չեք վերադարձնում։ Աղջիկներ ջան, ախր դուք խելացի, սիրուն, հասկացող աղջիկներ եք, չէ՞։ Ես ախր ձեզ հենց սկզբից էլ ասեցի, որ ես վարձատրվում եմ չայվոյով։ Չէ, չմտածեք, որ ես ձեզանից չայ եմ խնդրում։ Ամենևին մեռնեմ ձեր սրտին։ Ուղղակի, ախր ձևը տենց չի, է։ Ախր ես լեզուս դուս գցած, այսքան գնացի, եկա, տարա, բերեցի, էպեցի, թափեցի, դրեցի, որ ծերության դուք ինձ սենց բան ասեք։ Ախր հեչ ձեզանից չէի սպասում։ Իմ տեղը դուք պետք է որոշեք, թե ինչքան թողնեմ։ Աչոն ջան, ես քո սիրտը գիտեմ, ես ընկերուհիներիցդ լսել եմ դու ինչ չայվոյների տեր անձնավորություն ես։ Ես ձեզանից չայվոյ չեմ ուզում, քավ լիցի աղջիկներ ջան։ Արի գնանք, հա։ Աղջիկներ ջան, էլի եկեք անպայման։ Մենք միշտ սպասում ենք ձեզ, մեր հյուրընկալ դռները բաց են մեր ամենալավ հաճախորդուհիների համար։ Մանվել, Մասուր, Մերի։ Ալո, Մերի ջան, դուք եք։ Բարև ձեզ, Համբարձումն է։ Հա, հիշեցիք երեկ, որ մեր սրճարանում էիք։ Դուք մեր ամենալավ հաճախորդուհիներից եք։ Մենք սիրով սպասում ենք ձեզ։ Պատրաստ ամենալավ սեղանը պատրաստել եմ ձեզ համար։ Եղավ Մերի ջան, եղավ, դե համեցեք, սպասում ենք։ Ահա, լավ, լավ։ Այ։ Արա դե, այս դարում մարդ պիտի մի քիչ շուստրի լինի, էլի։ Ինչքան վախացրեցիր, Իգնատ։ Ապա հումորով աղբեր ունես, դրա համար է վախացրեցի։ Կարևորը, որ հիմա իմ հետ ես։ Բայց չես պատկերացնի հետս ինչ էր կատարվել։ Սա խառնվել էր իրար։ Աչքերս բացում եմ, լրիվ ուրիշ տեղ եմ, պատկերացնում ես։ Ու ինչ որ մեկը գալի ասում է, որ դու զորամասում ես։ Բարի զորացրում։ Ապրես Խաչիկ ջան։ Իր։ Իրենը չի։ Բա Իրենը ուր է։ Իջավ ներքև։ Ներքև։ Հա։ Հեչ պետք չի, հա, ինչ եմ լացում։ Արդեն քրոջդ բանի տեղը չես դնում։ Հրե, ինքն ես ասելու քվորնյակս ես վերջը հավատամ, հա։ Ինչ էլ է, մազերը տնված սարք է։ Ես տենց բաների համար չեմ լացում։ Բա, մանիկյուր, պեդիկյուրի մոմենտ է։ Չէ, Վարոսն է ինձ նեղացրել։ Ու ես ուզում եմ, որ դու իր հետ խոսաս։ Կխոսաս, չէ, Մուխո ջան, որ ինքը իմանա, որը որից հետո է։ Հեսա մի 10 րոպեից ինքը ստեղ կլինի, հա, կխոսաս։ Կարևորը, որ հիմա մի հատ լավ երգ երգես լսենք։ Դավայ։ Ես այս ամեն ինչից շատ եմ նեղվում։ Դուք ամեն անգամ ինձ կանչում եք ստեղ, որ ես երգեմ նաման-նաման ձեր ընկերների ներկայությամբ։ Ես իմ ձեռով դրա ողնաշարը մեջտեղից ջարդելու եմ։ Ոնց։ Արա մեր պես տղեկի հետ խի պտի սենց բան լնի։ Խի պտի սենց բալի տղելքի հետ տենց բան լնի, ախպերս։ Ցավակցում եմ, Կարմիր ջան։ Արա լավ է, արա է։ Ինչից եղավ։ Քյաբաբից, ապեր։ Ողորմի։ Ուզում եք դիտել շարունակությունը։ 3w.shentv.com։